հիմա պետք է նշենք առաջին կարևոր հանգամանքը, դա այնը, որ անկախ պետականության 30 տարվա ընթացքում սա երրորդ ընտրություններն էին, որոնք տեղի ունեցան ազատ, արդար, թափանցիկ սկզբունքով։ Առաջինը տեղի ունեցավ 1991 թվականի առաջին նախագահական ընտրության ժամանակ, հոկտեմբերին, երկրորդը տեղի ունեցավ 1999 թվականի մայիսին, երբ միացություն դաշինքը արտեց Կարեն Դերբաճյան Ռազմասարակցյանի գլխավորությամբ, եւ սա երրորդ ընտրություններն էին, իհարկե սա համապետական չէին ի վերջո դին ընտրությունները, բայց անհամենայնիվ Երևանը բավական մեծ թիմ է, եւ սա երրորդ ընտրություններն էին, երբ որ տեղ ունեցավ ազատ արտադրաբանցիկ, եւ ինչպես քվեարկեց ընտրողը, այդպեսի արդյունք ստացավ։ Ուրիշ բան է, թե ինչ մեթոդոլոգիաներով տեղ ունեցավ ընտրություն, կարող չէ արդեն նախարարական հարձակվողին հետո կանդադառնալ, բայց ինչպես քվեարկեց, այդպեսի արդյունք եղավ։ Դա համար սա պետք չէ համատել անցած տարվա Երևանի ընտրությունների հետ, որտեղ շատերը համատնում են, անցած տարի եղել է 45%, հիմա 43%, շատ է թե քիչ է, հիմա 1%-ի մասին։ Մոտև 1%-ը դարձավ շատ եկերում շահարկման առարկա, կարող ենք ասել, հա, ավելորդ քննարկման առարկա, ուղղակի պետք է բացահայտել, շատ է եկել, թե քիչ է եկել, 43%, 0%-ով չասենք, ծավալով ասենք, հա, կլորացված տվելով եթե նշենք, հա, 370,000 մասնակցած ընտրություններին, շատ է սա, թե քիչ է։ Հարցին պատասխանելու համար դուք պետք է իմանաք Երևանում որքան ընտրող կա փաստացի, որտեղ ընտրացուցակումներում գրանցած է 850,000, հասկանալի է, որ այդքան ընտրող չկա Երևանում, դրանց մի մասը արտագաղթել է, մի մասը այդ պահին չոր Երևանում չէր եւ այլ, բայց արտագաղթացնել են, հիմա Երևանում չեն կարող, Երևանում չէ, ասենք կողքի քաղաքում, բայց այստեղից 850,000 որքան է արտագաղթել։ Եթե ընդունում ենք, որ 850,000-ից ընդունենք 50,000-ն արտագաղթել, խոսքը օրենք դիվենք ասում 50,000, ստացվում է, որ 800,000-ից մասնակցությունը եղել է 400,000, 50%։ Դա նորմալ իրավիճակներում նորմալ է, հեղափոխական իրավիճակում, հեղափոխական էֆորիայի վիճակում նորմալ չէ, որտեղ հեղափոխական էֆորիան բնականաբար ավելի մեծ մասնակցություն է ապահովում։ Եթե ընդունում ենք, որ 850,000-ից արկա է իրականում 500,000 ընտրող, ապա 500,000-ի դեպքում 370,000-ը դա բավականին մեծ թիվ է, եւ այստեղ հեղափոխական էֆորիան իր դերակատարումը մեծ է։ Դրա համար երբ որ շատերը քննարկում են այս թեման, հա, շատ է, քիչ է, ավելի չէ, հստակեցեք, որքան ընտրող կա Երևանում, եւ ըստ այդ քարտի կազմում։ Իդեպ, սա օգտագործվում է դրական եւ բացասական տեսակետից, այլ քիչ է կան, չեն վստահում, շատ է կան, վստահում են, սա կարևոր չէ, հասկանում եք, սա ակետ քննարկման ավելորդ զգացման կանցնում, որ ձեզ ոչինչ չի տալու, բացի նրանից էֆորիան ինչ աշճանի կա, եթե դուք իմանաք կոնկրետ երևանցիների ընդրողներ դրականակը և մասնակիցներին, ուղղակի կիմանաք էֆորիայի, ասենք, աստիճանը, ոչ ավել, ոչ սա դրական է, ոչ բացականը, սա ուղղակի փաստ, սա ուրեմն իմացեք։ Երկրորդ հարցը, շատերն են արդեն քննարկում, հա, ինչու այսպիսի արդյունք եղավ, որովհետև, հա, 12 ուժ են մասնակցում, հետհեղափոխական էֆորիան իհարկե իր դերակատարություն ունեցավ, սա երկար, նա ունեցավ այդ իր դերակատարումը, և ընդհանրապես հետհեղափոխական էֆորիան մոտավորապես 2-6 ամիս ձգվում է, սա ընդհանուր ժամանակաշրջանի մեջ, բայց գերագնահատել էֆորիայի նշանակությունը պետք չէ, տեղ ունեցավ այն պատճառված արդյունքը, որ քաղաքական թիմերից մեկը, քաղաքական ուժերից մեկը, ասենք, ինքը ներկայացրեց գաղափար, դա հեղափոխության գաղափարն է, դա ապագայի գաղափարն է, ճիշտ է, ասենք, շատ դեպքերում դա վերացական է, ինչ նշանակում է հեղափոխությունը, հա, մենք հեղափոխական ճանապարհով պետք է զարգանանք, հեղափոխական բարեփոխումներ կարևոր չէ, հիմա որտեղ լրագրողները հարցերը շատ դեպքերում չեն տալու իշխանություններին, բավարարում են ամենը բարձ շարադրանքով, բայց դա տվեց ինչ-որ կյանքի ապագա, հեղափոխություն, վառ ինչ-որ հեղափոխություն, ամեն մեկը իր ձեր է պատկերացնում, այդ հեղափոխությունը ապագայում ինչ է լինում, մեկը պատկերացնում է, որ տնտեսահորզական դաշտը կբարելավի, մարդու իրավունքները կպաշտպանեն, մեկը պատկերացնում է, որ եվրոպայի լավ հարաբերություն ներկայացնի, ինքն ով ինչ պատկերացում ունի, տեղադրեց այդ հեղափոխական ապագա էֆորիայի, ապագայի գաղափարի մեջ ինքը տեղադրեց իր ուզածը, նաև սերոսպիտակը մոբիլիզացրեց, որ ասենք նրանք, ովքեր որ ցանկանում են իրանք ուզած հեղափոխական ապագայում ապրել, գնացին մասնակցեցին, ինչ արեցին մյուս թիմերը, բազմաթիվ անգամ, եւ ձեր մոտ վերջին անգամ,
Եվ այլ հրատամիջոցներին ասել են, ընկերներ, Երևանի ավականի ընտրությունները մի վերածեք, հա, այնտեղ տրաֆարետ են գաղափարների, լավ մաքրեն քաղաքը, ինչ ասում է հիմնական թիմը, մենք գանք աղբի հավաքման այդ խնդիրն ենք լուծելու, լիֆտերի վերանորոգման խնդիրն ենք լուծելու, տրանսպորտի խնդիրն ենք լուծելու, այսինքն մի կողմը տվեց հեղափոխական գաղափար, կյանքի գաղափարը, մյուս կողմը տվեց ընդամենը խնդիրներ, եւ տպավորությունը այնպես էր, որ այս կողմը, այս մյուս կողմը պատրաստվում է ոչ թե ինչ որ ապագա կառուցել Երևանում, այլ պատրաստվում է ընտրվել որպես Երևանի գլխավոր հավաքարար, սա պետք է ասեմ, սա վարչապետին ստացված արձանքն է, 300 000 մարդ այսօր Երևանում աջակցում է վարչապետին, իդեպ բավականին այս ընթացքում այս զգացմունքայնության վրա դրեցին, ինչու, որտեղ իրենց համար է հեղափոխականը եւ այս զգացմունքայնությունը ծածկեց իրանց տեխնացուի քաղաքական չկայացվածությունը, որտեղ իրանց տեխնացու քաղաքականապես չկայացված է, մենք չգիտենք կկայանա որպես քաղաքական գործիչ, հա, այդ դերասանը չի դառնա, մենք չգիտենք, բայց այս պայմանությամբ մենք կարող ենք բան փաստել, որ քանի որ իրանց տեխնացու քաղաքականապես չկայացված է, դրա համար այդ չկայացվածությունը փոխարինեց գաղափարով եւ զգացմունքայնությամբ, հեղափոխություն, հակահեղափոխություն, եւ այստեղ շատ տեղին էր այդ հերախոսային արտա գախնալսումը շատ եղին, այսինքն հակահեղափոխությունը փորձում է հարված ուղղել, այսպես ասած, նոր ուժերին, եթե այդպիսի բան չներ, ուրեմն պետք է ստեղծել այդպիսի բան, որպեսզի աջակցեր այս թիմի լրացուցիչ ձայն բերելու, հիմա արդեն յուրաքանչյուրին կարող մտածի, թե այդ գախնալսումը ում կողմից է, որտեղ բոլորը սկզում ասում են, սա Եվրոպնախագահի կողմից է, ասում ենք վստահ է, որ Եվրոպնախագահի կողմից է, չեք մտածում, որ կարող դա նպաստի ընտրաշավի զգացմունքայնությանը, բայց բոլոր մոտ ֆիքսել է, սա երկրորդ նախագահի կողմից է, կարող ենք ասել, որ դա խիստը պաստեց մի թիմի ընտրաշավի արդյունքներին, այսինքն հենց իրենք էին, ես չեմ կարող ասել, հիմա իրենք էին, թե իրենք օգտագործեցին, դա արդեն էական չի տվալերքում, բայց դա բավականին նպաստեց, եւ դա շատ տեղին էր, որ տեղի ունեցավ, էլի որտեղ մի քանի օր լրակվական դաշտը քարզարշավից տեղափոխվեց դեպի այդ գաղտնալսում, իսկ 11 օրվա մեջ մի քանի օր նշանակություն ունի, էլի բավականին, եւ դա նպաստեց հատահեղափոխության դեմ պայքարի, սա ավելի պաստ